Այսօր Ժնևում հանդիպել են Հայաստանի և Իրանի արտգործնախարարները Արադ Միրզոյանն ու Հուսեյն Ամիր Աբդոլահյանը, բանակցությունների ընթացքում անդրադառնալով Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով ստեղծված հումանիտար ծանր իրավիճակին. Արտգործնախարար Միրզոյանն ընդգծել է Ադրբեջանի կողմից առանց նախապայմանների Լեռնային Ղարաբաղի շրջափակումն անհապաղ դադարեցնելու հրամայականը համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության դրույթների, հաղորդում է Հայաստանի արտգործնախարարությունը. Միրզոյան ու Աբդոլահյանը Ժնևում էին գտնվում ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի 52-րդ նստաշրջանին մասնակցելու համար։ Ադրբեջանը միջպետական արբիտրաժային վարույթ է նախաձեռնում Հայաստանի դեմ Երևանից ֆինանսական փոխհատուցում պահանջելով իր տարածքում գտնվող էներգետիկ օբյեկտները 1991-ից 2020 թվականներին անօրինականորեն շահագործելու համար։ Այս մասին հաղորդում է Թուրան գործակալությունը, վկայակոչելով Ադրբեջանի արտգործնախարարության այսօր տարածած հաղորդագրությունը։ Պաշտոնական Բաքուն պնդում է, որ Հայաստանը մեջբերում անօրինականորեն շահագործել է Սարսանգի ջրամբարի վրա գտնվող Թարթարի ՀԷԿ-ը, Գրավյալ տարածքներում 37 փոքր հիդրոէլեկտրակայաններ է կառուցել, որոնցում արտադրված էլեկտրաէներգիան արտահանվել է Հայաստան։ Այդ նպատակով Հայաստանը Ադրբեջանի գրավյալ տարածքների հետ միասնական էներգետիկ համակարգ է ձևավորել, հայտարում է Ադրբեջանի արտգործնախարարությունը։ Գերատեսչությունը նաև պնդում է, որ Հայաստանն անօրինականորեն շահագործել է Չարդախլե ածխահանքը, ինչպես նաև ապամոնտաժել է Եվլախ Նախիջևան գազատարը, ինչի հետևանքով ինքնավար հանրապետության գազամատակարարումը դադարեց Վելեմ։ Այսօր կեսօրին Թուրքիայի տարածքում նոր երկրաշարժ է տեղի ունեցել։ Տեղական իշխանությունների փոխանցմամբ ստորգետնյա նոր ցնցումների էպիկենտրոնը գտնվել է Մալացիայից Ոչեր ու Եշիլյուրտ բնակավայրի մոտ։ Թուրքական իշխանությունները պնդում են, որ այսօրվա երկրաշարժի հետևանքով մի շարք նոր փլուզումներ են արձանագրվել։ Երկրաշարժի հետևանքով 1 մարդ է զոհվել, ևս 69 տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել, հայտարարել է Թուրքիայի արտակարգ իրավիճակների վարչության տնօրենը։ Շվեդիան Թուրքիայի հետ ստորագրված հուշագրի հաբեկչության դեմ պայքարին վերաբերող դրույթների կատարման ուղղությամբ համոզի չկայելեր չի ձեռնարկել, այսօր Անկարայում հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Հունգարիայի արտգործնախարար Պետեր Սիարտոյի հետ բանակցությունների ընթացքում թուրքական դիվանագիտության ղեկավարը նշել է, ցավոք սրտի այդ փաստաթղթերի ստորագրմանը Շվեդիայի համոզի չկայելերը չեն հետևել։ Թուրքիայի, Շվեդիայի և Ֆինլանդիայի ներկայացուցիչների հաջորդ հանդիպումը կկայանա մարտի 9-ին Բրյուսելում, նշել է Թուրքիայի արտգործնախարարը, նշելով, որ թեև Ստոկհոլմը մի շարք փոփոխություններ է կատարել սահմանադրության տեքստում և փակահաբեկչական օրենքներում, դա չի հանգեցրել Անկարայի ներկայացրած պահանջների կատարմանը։ Вооружённые силы Российской Федерации продолжают проведение специальной военной операции. На Купянском направлении подразделениями западной группировки войск Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հաստատում է Ուկրաինային հասցված օթային նոր հարվածների մասին տեղեկությունները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության խոսնակ Իգոր Կոնաշենկովի խոսքով ռուսական զորքերը Կիևի մարզի Բրովարի քաղաքի մերձակայքում խոցել են Ուկրաինայի զինված ուժերի կազմում գործող ռադիոէլեկտրոնային պայքարի կենտրոններից մեկը։ Խմելնիցկու մարզում հարված է հասցվել հատուկ գործողությունների Զապատ օպերատիվ կենտրոնի տարածքին, հայտարարել է Ռուսաստանի ռազմական գերատեսչության խոսնակ։ Населенного пункта Бровары Киевской области поражен центр радиоэлектронной разведки вооруженных сил Украины. В районе города Хмельницкий. Ավելի վաղ ուկրաինական աղբյուրները հաղորդել էին, որ Ռուսաստանն այս գիշեր նոր հարվածներ է հասցրել երկրի տարածքին, դրանց ընթացքում իրանական արտադրության հարվածային անօթաչու սարքեր օգտագործելով։ Գիշերային հարձակման ընթացքում ռուսական կողմը 14 հարվածային դրոն է օգտագործել, որոնցից 11-ը խոցվել են հակաօդային պաշտպանության ուժերի կողմից, հայտարարել է Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը։ Մենք ուշի ուշով հետևում ենք Մերձդնեստրում ստեղծված կացությանը և այն մեզ մտահոգում է, այսօր ռուսաստանցի լրագրողների հետ զրույցում հայտարարել է Կրեմլի պաշտոնական ներկայացուցիչ Դմիտրի Պեսկովը, նրա խոսքով իրադրությունը հանդարտ չէ, առկա են արտաքին սադրանքներ։ Մենք տեղյակ ենք, թե ինչ տարատեսակ սադրանքների են ընդունակ թե ուկրաինական վարչակազմի մեր ընդդիմախոսները, թե եվրոպական երկրների ներկայացուցիչները, հայտարարել է Պեսկովը։ Bye.